Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ցայք հեռուստաընկերության եթերում մարդու իրավունքները նոր Հայաստանում հաղորդաշարն է։ Այսօր մենք կխոսենք ժողովրդագրական ցուցանիշների մասին եւ մեր տաղավարում հյուրընկալել ենք Շիրակի մարզպետարանի ընտանիքի կանանց եւ երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Լիլիթ Գորգինյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Եվ Գյումրու մոր եւ մանկան ավստրիական հիվանդանոցի տնօրեն Աշոտ Գորգինյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ շնորհակալություն եմ հայտնում, որ այսօր մեր տաղավարում եք եւ հույս ունեմ որ այսօր մի փոքր կխոսենք ժողովրդագրական ցուցանիշների մասին եւ կհասկանանք թե ինչու է այսպես ասած դեպի նվազում գնում այդ ցուցանիշները եւ նախքան զրույցը սկսելը ուզում եմ ասել որ 2019 թվականի հուլիսի 1-ի դրությամբ Հայաստանի Հանրապետության բնակչությունը նվազել է 0.3%-ով դա լավագույնս բնականաբար արտահայտվում է ծնելիության ցուցանիշների մեջ եւ նշեմ որ 2019 թվականի առաջին 9 ամիսների ընթացքում Շիրակի մարզում գրանցվել է 2004 ծնունդ ընդամենը, որը նախորդ տարիների համեմատությամբ բավականին նվազել է թիվը, ցուցանիշը նվազել է։ Պարոն Գուրգինյան, հենց առաջին հարցը ցեզ է ուղված, ինչ թվեր կամ ինչ ցուցանիշ է գրանցված կոնկրետ ձեր հիվանդանոցում 2019 թվականի ընթացքում եւ նաեւ մի փոքր համեմատական տանենք նախորդ տարիների հետ, արդյոք այդ նվազումը այսպես ասած նաեւ ձեր հիվանդանոցի պարագայում դիտվել է։ Խնդրեմ։ Շնորհակալություն եւ հրավերքի համար եւ հարցի համար։ Ուրեմն ձեր ասած թվերին ծանոթ եմ, որովհետեւ ունենալով բավականին արդիական եւ բավականին լավ աշխատող այսօր Շիրակի մարզում կենտրոնական տեղ գրավող մոր և մանգան ծառայություն, բնականաբար հետաքրքրված ենք մեր ծնունդների թվով և հետաքրքրված ենք, թե ինչ է կատարվում նաև Շիրակի մարզի մյուս ծննդատներում, ելնելով սա առիթ է տալիս նաև համադական տարիների հետ, և դուք ճիշտ եք նկատել, և շատ ճիշտ թվեր ունեք, որ ցավոք սրտի մարզի կտրվածքով, անկախ նրանից, որ մեր հիվանդանոցում ծնունդների թիվը ավելացել է, բայց մարզի կտրվածքով ծնունդների թվի բավականին վատ պատկեր կա համալության համար։ Դուք ասեցիք մոտ 2004 ծնունդ, ուրեմն սեպտեմբերի 9 ամիսների տվյալներով, հոկտեմբեր-նոյեմբերին թող այդ ձեր ասած 2004-ին ավելացած լինի մաքսիմում 200-300 ծնունդ ոչ ավել։ Եվ սա ընդհանուր առմամբ տարվա կտրվածքով 500-600 ծնունդ ավելի պակաս է, քան նախորդ տարիների տասկում, կոնկրետ 2018 թվականի։ Պատճառները շատ-շատ կարող են լինել եւ դեմոգրաֆիկ խնդիրներ կարող են լինել եւ այլ, բայց մենք որպես հիվանդանոց փորձում ենք մաքսիմալ առողջապահության նախարարության քաղաքականություն իրականացնելով այս նպաստել գոնե այնքանով, որքանով կախված է մեզնից։ Թեգուզ եւ շատ դրական ազդեցություն ունի այս ամեն ինչի վրա, մեկ օրինակ բերեմ, որը շատ է խոսվում ես վերջերս այդ մասին, սերով պայմանավորված վիժումների արգելում է, որ արդեն համարյա քրեականացվում է, եթե դու ցուցումներից դուրս գալով անես այդ աբորտ կոչեցյալը։ Սա միջոցառումներից մեկն է, որ առողջապահության նախարարությունն իրավասությունների շրջանակներում անում է։ Իսկ մեզ իսկ մնում է միայն շատ լավ սպասարկում է մեր հայկականանց, և հավատացեք, որ յուրաքանչյուր ծնունդի համար և հատկապես երբ ծնունդը տեսնում ենք, որ ընտանիքում երկրորդը, երրորդն է կամ մի քիչ ավելի շատ են, բավականին շատ ուրախանում ենք և քաջալերում ենք, ոգևորում ենք և այլն։ Իհարկե, ցավոք սրտի կա այդ տվյալը, որ մարզում, հատկապես մարզում մեր պակասում է ծնունդների քանակը, բայց հուսան, որ այս ամեն ինչը կունենա նաև ապագայում դրական դինամիկա, որովհետև ինքը իրոք շատ բազմա վեկտորային է այս հարցը քննարկելը։ Ամեն ինչն է կախված սրանից, նույնիսկ կենցաղային պայմանների լավացումը։ Ես կարող եմ միատ օրինակ բերեմ, այս փողոցի ասֆալտն էլ է դրան ոչ ուղղակի ազդեցություն ունենում, որովհետև երեք ես մի հատ առիթ ունեցա մեր ընկերներից մեկի ձեռքելու, մեզ շատ քիչ բան են պետք, որպեսզի մենք սիրելի քաղաքում մնանք, երկրում մնանք, ապրենք, շարունակենք, մեր ընդամենը մի քիչ մաքուր քաղաք, լավ ասֆալտ, լավ մայթեր, պլուսավոր փողոցներ, աշխուժություն և արդեն դու ձգտում ինչ-որ դուրս գնալու, միանգամից մի քանի աշճանով գնում է։ Ու սա օրինակներից մեկն է, այն օրինակներից մեկը, որը գնը բաստի
նաև աշխուժության եւ ընդհանրապես ողջորված կլինեն մարդիկ եւ ալիքներ կունենան։ Տիկին Գորգինյան, խնդրեմ ուզում եմ ներկայացնեք, թե արդյոք սոցիալական վիճակն ընտանիքների պատճառ դառնում, որ ընտանիքներում քիչ երեխաներ են ծնվում։ Ես ինքս այդպես եմ կարծում, որ այո, սոցիալական վիճակն է խնդիր հանդիսանում, քանի որ 1-2 երեխա ունենալուց հետո կարծես ընտանիքների մոտ մտավախություն կա, որ մի գուցե երրորդը ծնվի եւ չկարողանան համապատասխան պայմաններով պահել։ Խնդրեմ, ինչ է կարծում, արդյոք Շիրակի մարզում դա պատճառ կարող է հանդիսանալ, որ սոցիալական վիճակով պայմանավորված քիչ երեխա ունենան։ Ես այնքան էլ համաձայն չեմ դրա հետ, որովհետև այսօր բազմազավակ ընտանիքները, մեր կոնկրետ Շիրակի մարզում ապրող, ունեն բազմաբնույթ սոցիալական խնդիրներ, բայց իրենք պահում են իրենց երեխաներին եւ ունենում են շատ երեխաներ։ Կարծում եմ, դա յուրաքանչյուրի անհատական վերաբերմունքն է, եւ խորապես համոզված եմ, որ կան նաեւ խիստ բարեկեցիկ ընտանիքներ, որտեղ մեկ երեխայից ավել երեխաներ չեն ծնվում։ Խնդիրը այլ տեսանկյունից ես կդիտարկեմ, այսինքն որքանով է կարևոր որ երեխայի ծնունդը տվյալ ընտանիքի համար, արդյոք որն է առաջնային, որովհետև խնդիրները պետք է տարանջատել առաջնային, երկրորդային, երրորդային։ Եթե ինձ համար կարևորը երեխա ունենալու, ենթադրենք, այն է, որ ես միայն լավ կարողանամ ապահովել, ունենա վերջին մոդելի լավ հեռախոս, չգիտեմ, ամեն ինչ, ես դա կարող եմ ապահովել մեկ երեխայի համար, ունենում եմ մեկ երեխա, բայց կան ընտանիքներ, որտեղ մտածում են, եւ դա կարեւոր է, որ կարեւորը, ամենակարեւորը դա սերն է փոխադարձ, եւ երեխան պիտի ունենա քույրը, քույր, եղբայրը, եղբայր, ինչպես ասում են, եւ այդ ընտանիքներում ծնվում են երեխաներ, եւ հավատացեք, նրանք առավել երջանիկ են, որտեղ երեխայի բնական զարգացման համար երկրորդային շատ բաներ, որոնք այսօր կարծես դարձել են առաջնային, պետք չեն։ Սա ուզում եմ, որ մեր ընտանիքները, նորաստեղծ ընտանիքները, այն ընտանիքները, ովքեր պլանավորում են երեխաներ ունենան, իմանան, հասկանան եւ նաեւ խստագույնս հետևեն բժշկի ցուցումներին, որովհետեւ ցավոք սրտի ունենում ենք նաեւ դեպքեր, երբ այդ ցուցումները կանտրված են, բայց չեն հետևում ընտանիքները այդ ցուցումներին եւ արդյունքում ունենում են առողջական խնդիրներով երեխաներ, եւ դա բերում է շատ ավելի լուրջ խնդիրների, երբ հարկ է հրաժարվել երեխայից, մտածում են եւ կամ ապրել այդ երեխայի հետ ամբողջ կյանքում, այսինքն ինքը շատ լուրջ խնդիր է եւ դրան պետք է այդ լրջությամբ վերաբերվել, որովհետեւ Հայաստանում շատ կարեւոր է երեխայի ծնունդը, բոլորի գեր նպատակն է բոլոր ամուսնացող զույգերի երեխա ունենալ, բայց ունենալուց հետո երեխայի խնամքը, դաստիարակությունը ինչպես կազմակերպել, որպեսի դա լինի հնարավորինս երեխային իշխ, դա շատ քչերի մոտ է ստացվում։ Լավ, ինչ կասեք, պարոն Կողնյան, այս հարցի վերաբերյալ արդյոք։ Միանգամից ուզում եմ համաձայնվել Լիլիթի հետ, որովհետև ես մի անգամ բերեմ օրինակներ, երբ մենք շատ հաջող Եվրոպայում ենք տեսնում, հիմա այնտեղ շատ լուրջ դեմոգրաֆիական խնդրեմ կա հենց իրենց մեջ, նույն Գերմանիայում, նույն Ավստրիայում, հենց իրենք, որ ընդհանրապես կարելի ասել սոցիալական համեմատած կոնեն մեզ հետ, խնդիրները չունեն, ապահովված են եւ շատ լավ են ապահովված, էլի շեշտեմ համեմատած մեր հետ, իրանց ընտանիքներում շատ հաջող կամ երեխա չկա, կամ մեկ երեխա կա։ Իսկ հագարակ են էմիգրանտների մեծ հոսքը, որ կա դեպի այդ եվրոպական երկրները, եւ իրենց հետո ցախ լուրջ քաղաքական համարյա հարց է դառել, այդ էմիգրանտները աղքատ վրաններում ապրելով, չգիտեմ, ինչ պայմաններում ապրելով 6, 7, 5, 4 երեխա ունենում, այսինքն այստեղ ավելի շատ մենտալիտետի խնդիր է, եւ ես կարծում եմ, որ պետք է պետությունը սա համարելով նաեւ որպես ազգային ամենագույն կոմպոնենտ, հստակ գրող կազմակերպի, մեդիա գրող, ռեկլամներով կամ չգիտեմ գովազդային, որ խթանի եւ մեր ենթագիտակցության մեջ շատ երեխա ունենալը միայն մեր պապական կամ բաբերի կամ գյուղական կանկյանքերով չասոցացվի, որովհետեւ նաեւ կան շատ լավ, շատ ուրբանիզացված ընտանիքներ, որտեղ կան մեծ թվով երեխաներ, շատ թվով երեխաներ, լավ, երեխաներ շատ են։ Իսկ նաև ուզում եմ երկրորդել Լիլիթին, որ մեր աշխատանքի ընթացքում, երբ մենք շփվում ենք փոքրիկ բալիկների հետ, արդեն ոչ թե նորացիների, փոքրիկ բալիկների հետ, հավատացեք, շատ ավելի adekvat պահված կունեն, շատ ավելի կենսունակ են, բազմա
շատ երեխաներ ունեցող ընտանիքի ընտանիք ունեցող երեխաներ, որոնք իրոք քույր ունեն, եղբայր ունեն, մեծ քույր ունեն, փոքր քույր ունեն, դի մեր կյանքի սոցիումի համար էլ է պետք, որ դե արդեն ընտանիքում դասիրագում է մեծի փոքրի լսելու ավելի շատ առաջնայնություններ, դա ավելի շատ տոլերանտ ես դառնում, ավելի շատ համբերատար ես դառնում, իսկ միայնակ երեխան միշտ ավելի դժվար է սոցիում մեջ ինտեգրացում, սա ընդհանուր առմամբ։ Իսկ առողջական խնդիրները նորից ուզում եմ ասել, որ այսօր ամեն ինչ անում ենք, որպեսզի մենք ունենանք առողջ բալիկներ, այսօր ամեն ինչ անում ենք, որպեսզի կանայք չվախենան հղիությունից, որովհետև հենց հիմա, երբ մենք նաև փորձում ենք հանրապետությունում մեկ որոշ կլինիկաներում լավ զարգացած է, մենք փորձում ենք հետ չմնալ ներարգանդային կյանքում, դեռևս մենք ախտորոշենք երեխայի մոտ որոշակի արարներ կան, որոշակի կանխենք այդ արարներով երեխայի ծնունդը, դեռ շատ վաղ հասակում, էմբրիոնալ հասակումի նկատի ունեմ, կամ նախապատրաստենք ծնողներին, կամ մեզ անենք, որ երեխան ծնվի և միանգամից առողջ ինտեգրվի, միջոցառումների պլան արդեն մշակած լինենք նախքան երեխայի ծնվելը, սա նույնպես այդ քայլերից մեկն է, մենք հիմա բավականին լավ սարքավորումներով հագեցած ենք ներարգանդային կյանքում երեխային ախտորոշելու և երեխային արդեն տեսնելու, թե ինչպիսի խնդիրներով պետք է չծնվի կամ ծնվի, և ես վերջերս ունեցանք առիթ նաև հատկապես սրտաբանական իմաստով քայլեր անել, հուսանում եմ, որ սա ապագայում մեր մոտ կզարգացման ակտուալ ճյուղ կլինի, արդեն կան պլաններ, որովհետև նորածինային սրտաբանությունը խիստ տարբերվում է մեծահասակների սրտաբանությունից, կարծես մենք երկու տարբեր դիսցիպլինաների մասին խոսենք, և առողջ լավ բալիկներ հասարակության տալը նույնպես մեր կարևորագույն առաքելություններից մեկն է, և ուզում ենք մենք մեր աշխատողով այնպես անենք, որ մարդկանց մեջ վստահությունը լինի, սա էլ է, չէ, փոքրիկ կոմպոնենտ, միգուցե չերևացող կոմպոնենտ, բայց վստահություն լինի, շատ հանգիստ հրեանան, և չմտածեմ, որ պետք է պրոբլեմների, առողջական կոնե պրոբլեմների դեմ կանգնեն ինչ-որ մի օր, ինչ-որ մի ժամանակ, դրա համար այս պետության ես 0-18 անվճար դարձնելը արդյոք դա խթանելու է, այդ անվճար դարձնելը, օրինակ 0-18, եթե ոչ ուղղակի, ապա գոնե ոչ ուղղակի անպայման, որովհետև եթե մենք լսում ենք շատ ժամանակ մտահոգություններ, նաև որ ես իրոք համաձայն չեմ, որ շատ երեխա, շատ հոգս, շատ չգիտեմ ֆինանսական թեկուս ծախսեր, այդպես չի, բայց երբ գոնե դու գիտես, որ մինչև 18 տարեկան երեխա ապահովված է լրիվ առողջապահական խնդիրներից, ծնունեին ֆինանսապես, հասնենք նրան, որ նույնիսկ բարոյա հոգեպես թեթևացնենք ծնունեի բեռը, սա իհարկե մեծ խթան է, Պետությունը իսկապես որոշակի քայլեր ձեռնարկում է, գոնե հիմա կարող ենք ասել, որ թեկուզ այդ միանվագ նպաստի չափի բարձրացումը 50,000-ից 300,000 կարծես ոգևորող թիվ է բավականին, ինչ եք կարծում, դա կարող է խթանել ծնելիության մակարդակը, հա, այդ մեկ անգամյա տրվող օգնությունը 50,000-ից 300,000 դրամ։ Գիտեք, սոցիալական իրավական պետության մեջ ապրելը դա նշանակում է, որ ընտանիքները պետք է ունենան և յուրաքանչյուր քաղաքացի սոցիալական երաշխիքներ այդ թվում, և առողջապահության բլոկը հենց այդ կարևորագույն երաշխիքն է, երբ դու գիտես, որ երեխայի ցանկացած խնդրով, ցանկացած պահի դու կարող ես դիմել բժշկի և ստանալ մասնագիտացված ծառայություն անվճար։ Կարծում եմ, սա խիստ կարևոր քայլ էր, և սա պետք էր մեր ժողովրդին, որովհետև կարան վստահություն, կար անգամ այն պարագայում, եթե իրենք գնային և կստանային անվճար այդ ծառայությունը, որովհետև ի վերջո բժիշկները շատ դեպքերում նաև ծառայություն տալիս են ուղղակի իրենց խղճիցներով, ուղղակի, որովհետև բժիշկ են, չեն կարող այլ կերպ վարվել, բայց ամենայն դեպս մարդկանց մոտ կար մտավախություն, որ հետո կունենան հաշիվներ, որոնք չեն կարողանա փակել։ Կարծում եմ, որ սա մեծ քայլ է, և սա պետք էր, վաղուց էր պետք անել, հիմա ես շատ ուրախ եմ, որ այն կա։ Ինչ վերաբերում է հարցի երկրորդ մասին, ամենայն դեպս յուրաքանչյուր ընտանիքի ձևավորման փուլում երեխայի խնդիրները առաջնահերթ դարձնելը և դրանցով առաջնորդվելն էլ է կարևոր։ Այսինքն այն գումարները, որոնք տրվում է, պետությունը տալիս է միանվագ երեխայի խնդիրը լուծելու համար, ծնողը կարծում եմ պետք է տրամադրի երեխայի խնդրի լուծմանը, և ոչ թե դրանով ձեռք բերի ենթադրեն կենցաղային տեխնիկա,
կամ ինչ-որ տանը դեկորացիա, որը կա, ցավոք սրտի կա այսօր, եւ հետո երեխան այդ խնդիրը բաց մնա, որովհետեւ չկա գումար դա լուծելու համար, հա, հստակ պետք է տարանջատել։ Ես հասկանում եմ, որ գեղեցիկ եւ բարեկեցիկ ապրելը, լավ բնակարան ունենալը նաեւ ոչ երեխայի հաշվի համար է, բայց հաստատ ոչ մանկիկային տարիքում եւ ոչ երեխայի սննդի, առողջության եւ կամ չգիտեմ հագուստի ջերուցման հաշվին, հա, հստակ խնդիրները պետք է տարանջատել, սա կարեւոր եմ համարում։ Այսօր մեր ծնողների որոշակի մասի մոտ այդ տարանջատումը չկա, տարանջատումը չկա։ Ես ունեմ ծնողներ, ում երեխաները ունեն շատ լավ տեխնիկա, բայց տունը ցուրտ է, հա, այսինքն առաջնային, եւ դա բերում է առողջության այլ խնդիրների, հա, կամ երբ երեխան անընդհատ հիվանդանում է, մեր տեսադաշտում հայտնված ընտանիք, դու ծնողին ասում ես՝ տարել ես բժշկի, չէ, ասում է՝ միշտ հիվանդ է, այսինքն միշտ հիվանդ է նորմալ չէ, ծնողը պետք է ինքն է երեխայի անմիջական տեսնողը, խնամք իրականացնողը, պարտականություն կրողը, շահագրգիր անձը։ Ես ուրախ եմ, որ շատ ծնողներ, ովքեր չգիտեն, դիմում են, ստանում են խորհրդատվություն, հետևում են դրան, սա մեծ հաղթանակ է, բայց նաև ունենք այն փուլը, ովքեր կարծրատիպային են մտածում և շարունակում են իրենց իմացած տարբերակով առաջնորդել, այսինքն իմ պապիկն էլ է հաճախակի հիվանդացել, դա արդարացում չէ, կարծում եմ այս դարում, 21-րդ դարում, երբ բժշկությունը շատ մեծ քայլերով է առաջ գնում, երբ կարելի է երեխային օգնել, կամ ամենաբարդացված վիճակում հասցնել հիվանդանոց, պետք է ուշադիր լինել, էլի եմ կրկնում, առաջնային կարևորագույն կարիքը տարբերակել երկրորդայինից։ Ես մի այսպիսի հետաքրքիր նաև վիճակագրության հանդիպեցի, որ գյուղական բնակավայրերում այսօր շատ ավելի քիչ երեխաներ են ծնվում, քան քաղաքային, այս պատկերը ինչպես կարելի է, չգիտեմ, բացատրել, երբ որ նախկինում կարող ենք ասել, որ գյուղերում իսկապես շատ ավելի շատ երեխաներ էին ծնվում, քան քաղաքային, եւ այստեղ էլ թույլ տվեք ձեր հետ չհամաձայնել, որովհետեւ իսկապես քաղաքային բնակավայրում այդ ռիսկի գործոնն է, որ ընտանիքը ռիսկի չի գնում, ու ես էլի եմ ասելու, հենց սոցիալական վիճակով պայմանավորված։ Ինչու են գյուղերում ավելի քիչ ունենում սա, իհարկե, մտահոգիչ է։ Ես կարելի եմ փորձել ենթադրություններով այդ հարցին պատասխանել, որովհետև միշտ հակառակ օրինակն ենք ունեցել, որովհետև ավանդական ավելի շատ, մի գուցե ըստ իս գալիս է մի ցիկլ, մի ալիքի պա, երբ հասարակության մեջ այդ հասկացողությունը, որ ես զգում եմ, որ դա անցնում է, որ այդքան էլ չէի ողջունում մի ժամանակ, որը հատկապես քաղաքապնակ են, ուրբանիզացված տարածքներին էր բնորոշ, որ մեկ տղա, մեկ աղջիկ, հերիք է, կամ տանկ արդեն մտածեն, ուր են ուղարկում, Օքսֆորդ են ուղարկում, չգիտեմ, Լենինգրադ, Մոսկվա եւ այլն եւ այլն, այդ ցիկլը քաղաքային վայրից անցել է, միգուցե ցենց ալիքով հենց գյուղերից է պետք է ասի, մի ավելի ուշ հասել է գյուղ ու գյուղից էլի պետք է ասնի, սա իհարկե շատ ապրիորի է, շատ շատ սուբյեկտիվ իմ անձնական ենթադրությունս է, որովհետեւ ես կարծես այլ բացատրություն չունեմ, միգուցե, բայց նաեւ մեկ փաստ կարող ենք նշել, որ մեր ավանդական գյուղը, որտեղ մենք նաեւ տեսնում ենք, որ բավարարվածություն կար, ծննդամթերքի իմաստով, բան ճիշտ է, գյուղական աշխատանքը միշտ դժվար է համարվել, բայց ամեն դեպքում համադրել չէ լինում շատ քաղաքային ընտանիքների աղքատ ընտանիքի հետ, կարծես այդ էլ ցավոք սերի չենք տեսնում, որովհետև գյուղում այսօր շատ դժնդակ է դառել ապրելը, հատկապես գյուղեր կան, որտեղ տեսնում ես, որ մարդիկ ուղղակի հերոսություն են անում, որ այստեղ ապրում են, որովհետև չկա պայմաններ, չկա ջուր, չկա հողի հետ են կռիվ տալիս, չկա այդ ապահովվածությունը, թե ամեն տարի բերքը ոնց կլինի, բան եւ այլն, շատ դժվար է դառել, երբեմն գյուղացու աշխատանք են, ավանդական գյուղական համայնք հասկացությունը, որտեղ գնում է թնդիրը, հացը, չգիտեմ, ամառվա ընթացքում, ամառվա ընթացքում ամբողջ ձմեռվա ընթացքում համար կուտակված սնունդը, բան շատ ընտանիքներում նույն գյուղական ընտանիքներ չես տեսնում, դու տեսնում ես գյուղական ընտանիքներ, որոնք մեկը նաև գալիս են քաղաք հաց առնելու հետ գնալու, այսինքն այդ լավաշ թխել չինեն ինչ եւ այլն, վերածել է մի գուցե այս դժվար պայմանները ենթագիտակցորեն իրենց այս մի քանի 11-ի ընթացքում նաև այդ շատ երեխաներ ունենալու եւ չվախենալու հղիությունից, այդ բանից է հետ պահը, հուսով եմ, որ սա ժամանակավոր է, որովհետեւ ամեն դեպքում
մեր երկրի պաշտպանությունը, մեր երկրի ամեն ինչը քյուղական ես կոնե համարում եմ, որ քյուղական համայնքների կարևորությունը շատ մեծ է։ Եթե մեկ շենքի մեջ մենք կարող ենք տեսնել մի 1000 ընտանիք, որ բարձրահայ Երևանում շենք, այդ 1000 ընտանիք եթե սահմանամերձ քյուղերով ցրես, մի 7-8 քյուղ, ամեն մի քյուղն է մի քանի հեկտար սար, արդեն կպահեն։ Դրա համար քյուղը ցավոք ես ցավով այդ լուրը բան այդ նորությունը իմացա ցեզանից, բայց կարծում եմ, որ այստեղ շատ ավելի շատ ենթագիտակցական խնդիր է։ Ոչ ուղղակի, այլ սոցիալական, որովհետև չպետք է վախենալ ամեն դեպքում երեխային բառացիորեն կերակրել հնարավոր չի, չգիտես ինչ, հիմա փառք ասո, գոնե այդքան շատ ծայր աստիճան ընտանիքներ կամ քիչ կան, կամ կան, ես գիտեմ, մենք չենք շփվում, բայց իմ գործընկերը շատ լավ է դիրակորձի մեջ տիրապետում այդ ամեն ինչի հետ շփվում, բայց նաև ինքը շատ ճիշտ բան է ասում, շատ ծայրահեղ աղքատ ընտանիքներ, որոնք ուղղակի եւ իրենց կազմակերպությունն եւ շատ միջազգային հալ բարեգործական կազմակերպություն հանրամարտ խոցելի ընտանիքներ բազմազավակ են, հայր չկա, չգիտեմ, բայց դա շատ ճիշտ տոկոս է, չէ՞, այս ընտանիքների ամեն դեպքում, հա, ամեն դեպքում հույսը միայն դրանց հետ կապել է քիչ է, ինչալուց անդրադառնալով այդ 300,000 դրամի համար, որ ասացիք, միգուցե այդ միանվագ օգնությունը որպես դրամ, որպես դրամակլուխ մի կամ երկու ամսվա խնդիր է ծախսվեց գնաց թե գուզ եւ նույն երեխայի վրա, բայց ինքը հոգեբանորեն է շատ դրական էֆեկտ տալիս, որովհետեւ մի այլ բան է, երբ դու զգում ես, որ ապրում ես մի պետության մեջ եւ պետք է երեխան մեծացնես մի պետության մեջ, որը կարծես թե առաջնահերթություն չի համարում քո երեխայի ապագան եւ քեզ չի ուզում խթանել երեխանալ, մյուս կողմից երբ մի այլ բան է, երբ դու ապրում ես պետության մեջ, որը ունի խնդիրներ, որը շատ հարուստ ցավոս է պետություն, չէ՞ դեռ, բայց ես ասում եմ, որ ինքը այդ բազմա բնույթ խնդիրների մեջ ուշադրություն դարձնում է, ուզում է քեզ տարբեր մեկ, մի կողմից 0-ից 18 դարձնելով, մյուս կողմից, չգիտեմ, երեխաների համար այլ հոգեր հոգալով, մյուս կողմից էլ դա ոչ շատ, այսպես կոմիտ ասած, էլաստապաս բյուջեից քեզ տալիս 300,000 դրամ միանավակ երեխա ունենալու համար։ Դրա մեջ նաև պետք է այդ կոնտեքստի մեջ հասկանալ մեր մանգապարտեզային տարիքի երեխաների անվճար մանգապարտեզների խնդիրները, չգիտեմ, այդ մանգապարտեզները նորմալ դասերակցական եւ ավելի լավ, չգիտեմ, ինչ կազմակերպել է դպրոց, կրթություն, այս ամեն ինչը բազմավեկտոր, ինչպես ամենասկզբում ասեցի, խնդիրներ են, որը մեկ-մեկին նպաստում են, միայն մի ուղղություն բռնել, թե զուտ առողջապահական ուղղություն բռնելը մնացել, որ սա քթանի ծնելությունս չի կարելի։ Մանկական աղքատության մասին մի փոքր նաև խոսենք, ինչպեսին է պատկերը Շիրակի մարզում մանկական աղքատության։ Դե Շիրակի մարզ աղքատության տեսանկյունից ցավոք սրտի առաջատար է, մենք դա գիտենք, եւ դրա մեջ ամենավատ տոկոսը կազմում է այն, որ կա մանկական աղքատություն, ուղղակի ուզում եմ ասել, որ տարաբնույն ծրագրեր ուղղված են այս խնդիրը ծածկելուն, այսինքն մենք տեսեք այսօր մուրացիկ թափառաշրջիկ երեխաներ չունենք։ Ի տարբերություն մի 10 տարի առաջ, այո, պիտի հիշեք, որ մենք ունեինք մուրացիկ թափառող երեխաներ։ Այսօր մենք դա չունենք եւ սա ես մեծ առաջընթաց եմ համարում։ Նույն հաջողությամբ ծայրահեղ աղքատ ընտանիքերին հետ տարվում են տարբեր աշխատանքներ։ Ուղղակի կոմպոնենտներն են տարբեր։ Այսինքն ցավոք սրտի միայն ինչպես բժիշկը նշեց, միայն աղքատությունը չէ, ինքը մի քանի խնդիրներ են միատեղված, ասենք միայնակ մայր հասկացությունը, հա, միայնակ մայրը ունի 7 երեխա, բայց ինքը կարգավիճակով միայնակ մայր է, դա այնքան էլ դրամաբանության մեջ չտեղավորվող խնդիր է, չէ՞, եկեք անկեղծ լինենք, եւ ուր է հայրը, հայր ով մոր հետ հավասար ունի այդ պարտականությունը կրելու, դա իրեն պետության կողմից օրենսդրորեն պարտավոր է ինքը իր երեխայի խնամքը իրացնել, բայց ինքը չկա, իր խնդիրը նույնպես վերցնում է կինը իր ուսերի վրա, հա, եւ այնքանով որքանով կարող է, ի վերջո ոչ մեկը ամենակարող չէ, առավելևս եթե չկա մասնագիտություն, եթե չկա բնակարան, եթե չկա աշխատանք, հա, մենք այսօր շատ ունենք նման ընտանիքներ, այսինքն առաջին հերթին ընտանիքը պետք է հզոր լինի եւ հասկանա, գիտակցի, որ երեխայի խնամքը դա 24-7 տարբերակով է։ Այսօր երեխաները շատ ավելի պահանջկոտ են, որովհետև ինֆորմացիայի աղբյուրն է շատ, որովհետև իրերն են շատ ավելի շատ, իրենք շատ ավելի տեսնում են եւ այդ շատ ավելի հարցերը ուղղում են ծնողներին։ Ես ունեմ ծնողներ, ովքեր հոգնում են զուտ այդ հարցերին պատասխանելուց, որովհետև իրենք չունեն պատասխաններ կամ այդ պատասխանները տալը շատ ցավագին են ընդունում։ Եվ ամեն ինչ բերվում է դարձյալ սոցիալական դաշտ, որ ինչու պիտի ես չունենայի, որ ապահովեի երեխայի սրանով։
Ես որպես մասնագետ շփված շատ ընտանիքների հետ, շատ ցավոք սրտի կյանքի դժվար իրավիճակում հայտնված դեպքեր եւ իրադարձություններ տեսած մարդ։ Գալիս եմ այն եզրահանգման, որ երբեք նյութը կարևոր չի, այնքան, որքան դա այսօր ֆետիշացվում է եւ որքան կարևորություն դրան տրվում է։ Կարևոր են հարաբերությունները։ Երբ խզվում են հարաբերությունները ծնողի եւ երեխայի միջեւ, քրոջ եւ եղբոր միջեւ, տատիկի եւ թոռների միջեւ, դրանք վերականգնելը շատ ավելի դժվար է դառնում եւ դրանք հանգեցնում են շատ ավելի խորը ստրեսների։ Եվ այդ ստրեսների արդյունքում, երբ արդեն մենք գալիս ենք ստրեսը հաղթահարելու ուղված աշխատանքներին, ծնողներ զարմանում են, ինչու այսպես ստացվեց։ Ստացվեց, որովհետև 8 տարի առաջ այս խնդիրը ծագեց։ Մեր ժողովուրդը, ընդհանրապես մարդիկ, չասեմ մեր ժողովուրդը, միշտ սիրում է կարճաժամկետ նայել յուրաքանչյուր խնդրի, այսօր, այս պահին, մեկ ամիս հետո։ Ինչպիսի էֆեկտ այն կունենա 5 տարի հետո, 10 տարի հետո, շատ քչերին է հետաքրքրում։ Բայց երեխա պահելը, ընտանիքում երեխա, ընտանիք աստվածը ունենալը, յուրաքանչյուր քայլը, յուրաքանչյուր վերաբերմունքը, յուրաքանչյուր որոշում, յուրաքանչյուր խնդիր լուծելուց, ես խնդրում եմ, միշտ պետք է հեռահար նայել, որովհետև այնինչ դու այսօր որոշում ես այս պահի համար կարծես լավ լինելու, այն կարող է քեզ վերադարձվել հայրուրապատիկ անգամ վատ մի քանի տարի հետո։ Եվ քո երեխայի միջոցով, ում մենք հայերս տալիս ենք սիրտ, հոգի, ամբողջ մեր ունեցածը եւ այլն, բայց հետո զարմանում ենք, որ չենք ստանում փոխադարձը։ Ինչու՞, այդ ինչու հարցը պիտի տալ։ Յուրաքանչյուր խնդրի լուծման ժամանակ, երբ կարճաժամկետ ուղակի երեխայի ձայնը կտրելու համար մենք իրեն նետում ենք իր ուզածը, միշտ ինչու հարցը տվեք, ինչ կվերադառնա ինձ մի քանի տարի հետո։ Բայց սերը, ջերմությունը, ծնողական կապվածությունը միշտ երեխայի կողքին լինելը, դրանք կարևորագույն չերևացող մասն են, ոչ շոշափելի, բայց կարևորագույնն են երեխայի կայացման ու դաստիարակության հարցում։ Եվ այդ երեխան վաղը դառնալու է նույն մայրը, հա, նույն հղին, ով պիտի ինքը ունենա երեխա եւ ինքը տա այն ծնողական ծրագիրը, որը ունի ինքնուրույն։ Իսկ եթե չունի, հաստատ կբախվի բազմապիսի խնդիրների եւ հաստատ չի կարողանա լուծումներ գտնել։ Շնորհակալություն, ունեք ինչ-որ բան ավելացնել։ Ճիշտ, շատ գեղեցիկ ձևակերպվեց եւ իրոք նույն համաձայն եմ հետո ես, որովհետեւ պարզապես այս հարցի բոլոր ցավոտ կողմերին վերջում ինքը ամփոփիչ շատ համապարփակ պատասխան տվեց, նաեւ խոսում է, որ նաեւ ծնողների հետ երիտասարդ զույգերի հետ աշխատանքն էս հարցում շատ կարեւոր ոգևորելու համար թեգուս։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, մեր ժամանակն արդեն սպառվեց եւ հուսամ, որ այսօր մեր զրույցը լսելով շատ երիտասարդ ընտանիքներ իսկապես կմտածեն շատ լուրջ հարցերի վերաբերյալ, եւ նաեւ մեր քաղաքի զարգացումը, Շիրակի մարզի զարգացումը վերջին տարվա ընթացքում եւս խթան կհանդիսանա, որ ընտանիքները մեծանան։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ ցայքերուստանկերության եթերում մարդու իրավունքները, Նոր Հայաստանում հաղորդաշարներ։ Շնորհակալություն։